հաջորդ կռազների եւ բելազների հետ կապված այլևս մենք կանխարգելում կունենանք։ Կամազների թեման ազգային ժողովում նորից ակտուալ դարձավ, երբ պատգամավորները նվիրատվությունների մասին նոր օրինագիծ ներկայացրին։ Առաջարկում են, որ համայնքի ղեկավարը տեղեկացնի, երբ 100 000 դրամ անոց կամ դրանից ավելի թանկ նվեր է ստացել։ Նվեր տվող կազմակերպությունը այլևս ամբարու համարի դրանից հետո որևէ արտոնություն ստանալ համայնքից։ Պատգամավորները դրական են վերաբերվում նախագծին, բայց խստացնելու անհրաժեշտություն են տեսնում։ Պետք է այնպես անել, որ շրջանցելու տարբերակներ չլինեն։ Է մարդկա, որ իր համար մեկ է, որտեղ ուզում ես հրապարակի, եթե ինքը դա արել է, որ հետագայում ակնկալի արտոնություն, մեկ է այդ արտոնությունը ստանալու է։ Այստեղ մենք կարծում ենք այլ ճանապարհով պիտի գնանք, որ նվիրատվությունը անողը, ինչ ասեմ, տեսանելի ժամանակում մենք չտեսնենք, հա, որ ինչ որ քաղաքում միտեղ շենք կառուցելու կամ օբյեկտ կառուցելու համար հող ստացավ։ Տիկին Զորաբյան, 12 տարի խորհրդարանում էիք, նախկինները նվիրատվությունը վերցնում էին, տանում էին սեփական տանն էին տեղադրում, քնիչ հանձնաժողով ստեղծեիք, կամ գայիք նման օրինակ օրենքի նախագծով հանդես գալ։ Լուսավոր Հայաստանն էլ մեկ այլ օրինագծով առաջարկում է, որ համայնքի նվիրատվության դեպքում գործարքը հաստատի ավականին, նվերն ընդունում են թե ոչ, ավականու նիստ կլինի այն ժամանակ, երբ համայնքին նվիրեն 1 միլիոն դրամանոց կամ ավելի թանկ նվեր։ Փառատում է այն մտահոգությունը, որ արդյոք կլինեն նվիրատուներ, ովքեր չեն ուզենա Երևալ, բարձրաձայնել կամ հրապարակել իրենց անունը։ Եթե կա նվիրատու կամ նվիրաբերող եւ այդ նվերի արժեքը 1 միլիոն դրամ եւ ավել է, ապա այդ նվիրատուն չի կարող այլևս խուսափել այն բանից, որպեսզի իր անունը չհրապարակվի։ Նվիրատուի հայտնի լինելու փաստը մտահոգեց բարգավաճի ու իմ քայլի պատգամավորներին։ Հնարավոր է նվիրատուն հրաժարվի բարեգործությունից, եթե իմանա, որ իր անունը հայտնի կդառնա։ Բայց ասենք թե չգիտեմ, սահմանային գյուղ է կամ եւ այլն, կամ մարդու ցանկությունը չբացահայտվել։ Մենք զրկենք, ասենք փոքր համայնքին սահմանային կամ պրոբլեմ ունեցող այդ նվիրատվությունից։ Չի կարող լինել մի գործարք, որի դեպքում նվիրատուն պետք է ասի, որ ես ուզում եմ գաղտնի մնալ։ Սա արդեն խոսում է այն մասին, որ մենք ունենք խնդիր։ Այդ կոռուպցիոն դրսևորումները ինչպես են բացառվելու։ Եթե բերելու են այդ կամազը ավականու որոշմամբ, հաստատեն ինչն է փոխվելու։ Այս նախագծի նպատակը այն է, որպեսզի Երևանի ավականին, այլ համայնքների ավականին կարողանան հասցնել կատարելու այդ կանխարգելիչ բնույթը։ Եթե ավականին որոշեց, օրինակ, տեսավ, որ այդտեղ կան կոռուպցիոն ռիսկեր, կարող է չհաստատել որոշմամբ եւ այդ գործարքը կարող է չկնքվել։ Արման Աբովյանը կարծում է, որ նույն 1 միլիոն դրամի սահմանաչափը մայրաքաղաքի ու մյուս ավելի փոքր համայնքների վրա տարածելը ճիշտ չէ։ Պատգամավորն առաջարկում է ըստ բնակչության թվականակի հաշվարկել նվիրատվության սահմանաչափը։ Փոքր համայնքներում դա բավականին լուրջ գումար է։ Ինչու են կընտրել 1 միլիոն եւ ավել, որ նորից եմ կրկնում, փոքր համայնքներին եւ այդ համայնքների բնակիչներին հնարավորություն տանք, որպեսզի իրենք անեն նվիրատվություններ եւ դա չլինի այդ ընդհացակարգերով ավականու որոշման ֆորմալության ընդհացակարգերով չանցնի։ Հայտարարություններում պատգամավորներն ավելի հեռուն գնացին, ներկայացրին օրինագիծը շրջանցելու ձևերը, հնարավոր է անանուն մնալու համար ծտվերային գործարքներ լինեն։ Ես չեմ կարողանում հասկանալ, ինչպես ավ այդ կոռուպցիոն ռիսկը ի հայտ գալու, ասենք X կազմակերպություն գալիս է ասում է ուզում եմ նվիրատվություն անեմ, ավականին էլ ի՞նչ է, կամ որոշումա պետքա, կամ որոշումա պետք չի։ Միգուցե ավելի հստակեցնելու, չգիտեմ, օրենքում անհրաժեշտություն կա։ Եթե ինչ-որ մեկը ցանկանում է անանուն սահմանապահ համայնքներում, որոնք պահում են մեր թիկունքը, այդ համայնքներում անանուն նվիրատվություն անել, այդ հնարավորությունը այդ մարդկանց տանք։ Պատկերացրեք մի իրավիճակ, հա, ինչ-որ արտակարգ իրադրություն է, աստված չտա, ենթադրենք, թե շտապօգնության մեքենաներ են պետք, մեկը գալիս է ասում է, ես պատրաստ եմ նվիրաբերել 10 շտապօգնության մեքենա, բայց ավականու հաջորդ նիստը մի շաբաթ հետո է։ Պատգամավորներն առաջարկեցին օրինագծի թերությունները շտկել միասին, հնարավոր է խումբ ստեղծվի, որտեղ բոլոր խմբակցություններից մեկական ներկայացուցիչ կլինի։ Օրինագիծը ներկայացնողը հայտարարեց, պատրաստ են քննարկել բոլոր առաջարկները։ Վիտալի Գրիգորյան, Արեգ Գալստյան, ժամը լրատվական։